Մենք այնքան ենք ուժեր, որ շուտ ենք ոգևորվել։ Օրինակ Ղարաբաղյան շարժումը պերեստրոյկայի հետ առնչված։ Ես լրիվ համոզված եմ, որ այդ շարժումը այլ ընթացք ունենար և այլ արդյունքներ կունենար, եթե մենք չընգնեինք ոգևորության մեջ այդ պերեստրոյկայի գլասնիցի և այլն։ Ստեղծվել է իրավիճակ, այդ իրավիճակում հարկավոր է շատ սառը դատողությամբ տեսնել ինչ կարելի է շահել այս իրավիճակում մեր գերագույն նպատակներին հասնելու համար։ Ես էլ եմ կրկնում, երբեք չհակադրելով մեր նպատակները, մեր սեփական եսը, մեր շահերը ուրիշներին, որովհետև ոչ մեկի հաշվին դու ապրել չես կարող։ Կարծեմ, ուզում եմ հիշեմ 88-ը, հետևյալ ամիսը, երբ որ հարց էր դրվում ժողովրդի կողմից, որ անցկացվի սեսիա։ Եթե հիմա մենք վերադառնանք 3 տարի հետ, դուք նույն ձևի կգործեիք սեսիայի վերաբերյալ։ Այո, դա շատ պարզ, երբ որ անջատվում ես զգացմունքները, երբ որ ուզում ես քայլ անել, ընել ճակատագրական քայլ, շատ լավ են ասում, իսկ մոդա ես վերսես, սուզբանոսն է ռեշենի պրինիմը, բախտորոշ, իրավիճակներում պետք է առաջնորդվել բանականությամբ, բոլորս էլ շատ բան եմ, պետք է նայես հնարավոր է, թե հնարավոր չէ։ Նա ես այո բանում էի, միտինգում էի, երբ որ 700 հազարանոց մասսան կոչեց, սեսիա, այն ժամանակ չէին ասում, Նստաշեք ջան, սեսիա էին ասում, հեսա ձերքս բարձրացրեցի, ասեցի սեսիա չի լինում, չի լինի չի համար, շատ պարս սիտուացիա էր, շատ պարս, էլեմենտար, մենք պետի ասեինք, այո, Ադրբեջանը պետք է ասեր ոչ, դա ոչ մի բարդ հաշվարկի անհրաժեշտություն չէր զգում, ապրիորի, պարզ էր, որ մենք պետք է ասենք, այո, հենց մեր այոյի դեպքում նրանք ոչ, հարցը մտնում է փակուղի, ինչպես և մտավ փակուղի, իսկ եթե մենք ունենայինք այդ միտինգների էներգիան, որպես պոտենցիալ, ժողովրդի միակամ արտահայտությունը որպես պոտենցիալ, մեր հետագա բանակցությունների, հարաբերությունների ժամանակ, ինչպես Ադրբեջանի և հատկապես կենտրոնի հետ մեր հարաբերությունների և այդ հարցի լուծման ճանապարհները ընտրելիս, ես գտնում եմ, որ մենք ավելի արդյունավետ կարող էինք օգտագործել, որովհետև մենք միանգամից գնացինք վերջի կետին, իսկ մենք կարող էինք դա կախած պահել, որ իմացեք, որ ես։ Ստացեց մենք հենց ասեցինք, այո, դուք տեսակ ես, կարծեմ 24 ժամվա տարբերություններ, թե մի քանի ժամվա տարբերություններ, նրանք ասեցին ոչ։ Եվ սահմանադրությունն էլ այնպիսին է, որ ոչ մեր այոն է գործում, պետք է, որ նրանց ոչն էլ չգործի, բայց նրանց ոչը գործում է, որ սահմանադրություն տվյալ դեպքում պահանջում է համաձայնություն երկու հանրապետությունների, այն սահմանադրություն։ Կարծեմ, պատկերացնենք 88-ը թվին, եթե դուք լրիվ տրվեիք ժողովրդի էմոցիաներին և միանայիք ժողովրդի է, ոնց կվերաբերվեր կենտրոնը։ Նախ այդ ժամանակ ես ինքս ինձ ղեկավար կոչելու իրավունքից կզրկեի, եթե ես իմանայի, որ դա լուծվելիք հարց է այդ ճանապարհով, ես երբեք չեմ մտածել, որ չպիտի լուծվի այդ հարցը։ Ես միշտ ասել եմ անդիմախոսներին, առկա, հեռակա, եղած, չեղած անդիմախոսներին, որ հարցը պետք է դրվի հետևյալ կերպ, եթե ղեկավարի մասին է խոսքը, նրա դիրքորոշման մասին է, ղեկավարը ուզում է այդ հարցը լուծվի, թե չի ուզում, կողմ է այդ հիմնահարցի արդար լուծմանը, թե ոչ, եթե այո, ուրեմն այստեղ սկզբունքային հարց չկա, ոնց կարող է պատահել լինի Հայաստանի ղեկավար, որ չուզենար Ղարաբաղը միանար իր մայր հայրենիքին։ Ես դա
Համարյա թե բացառում եմ, եթե նորմալ մարդ է, չի կարող պատահի չուզենա իր հայրենիքի, հայրենիքից կտրված մասը, ուժի միջոցով վերցված. Մասը չվերադարձվի, դա անհնար բան է. Ուրեմն եթե ես էլ եմ այդ հարցին լուծմանը կողմնակից, որովհետև կարող է պատահի եւ ասես, ես դեմ եմ, չէ՞, ես դեմ եմ. Բայց այդպիսի բան ասող չի կարող պատահել. Ուրեմն այստեղ հարցը մնում է, ի՞նչ մեթոդով, ի՞նչ ճանապարհով. Այս է տարբերությունը. Հիմա դուք ասում եք, անցնեիք ժողովրդի կողմ, այդ հարցը ինձ շատ են տվել. Իհարկե, եթե ես համոզված լինեի, որ այդ ճանապարհը ճիշտ է, բայց չի, որ իմ առաջին իսկ քայլը պետք է լիներ այդ արարքը անցնել. Բայց ես համոզված էի, որ այդ ճանապարհը չի բերելու հարցի լուծման, նա բերելու է շատ ծանր հետևանքների, ինչպես որ ցավոք սրտի բերեց. Դա բացատրում է մի շարք հանգամանքներով, ես հիմա դա չեմ ուզում ասել, դա շատ առանձին խոսակցություն է, մի 20 ժամանոց խոսակցություն է, որովհետև դա շատ բարդ հարց է. Բայց ես այն ժամանակ էլ համոզված էի, որ էտապային լուծում է հարցի, ավելի ճիշտ ճանապարհը. Ես օրինակ գտնում էի, որ իհարկե շատ ավելի լավ կլիներ եւ շատ երջանիկ լուծում կլիներ, որ միանգամից, եւ ես գտնում եմ, որ ադրբեջանական ժողովուրդը վերջին հաշվով կգա այդ համոզմանը, որ չի կարելի անարդարությունը դարձնել արդեն քաղաքականություն եւ համակերպվել անարդարության հետ, եթե նույնիսկ այդ անարդարությունը կօգտվի, որտեւ բանական ժողովուրդ է, իսկ ժողովուրդները միշտ բանական պետք է լինեն, եթե մտագնված չի նրա գիտակցությունը, նրա հոգի պխտորված չի այլև այլ հանգամանքներում, չի կարող անարդարության վրա իր երջանկությունը կառուցել, դա անհնար բան է։ Եթե ադրբեջանական ժողովրդի այդ զգացմունքը արդարության, որ ամեն մի ժողովրդի մեջ բնականում կերպով պիտի լինի, բայց խաթարված է նրանց մոտ, որովհետև իդեալոգիան, նացիոնալիզմը, ֆունդամենտալիզմը եւ այլ եւ այլ իր գործ արել են, նա պետք է ժեստաներ Ղարաբաղը տալ իր տիրոջը, երկը դա կներ ամենաերջանիկ լուծումը, բայց ռեալ մտածող մարդ, իրատես մարդը չի կարող այդ բանի վրա հաշիվները իր քաղաքականությունը կառուցել, այդ հենքի վրա չի կարող, որովհետև դա շատ պայմանական բան է, դա իդեալական, համարյա թե մեր հասարակություն կառուցելու պես մի բան է, որ եթե դրանք հանկարծակի կամավոր կերպով կան, որովհետև դա շատ բարձր կուլտուրա եւ շատ բարձր հոգի է պահանջում, իսկ դա չգիտես երբ կգա, աստված դա վաղը լինի, աստված դա երեկ լիներ, աստված դա թող մի որոշ ժամանակից հետո լինի, բայց կարող եւ չլինի, դա էլ արդեն այդ ժողովրդի բախտն է, դες ինչ եմ ասում, այդ ժողովրդի բախտը, որովհետև այն ժողովուրդը, որ անարդարության վրա երջանկություն է կառուցում, դա դժբախտ ժողովուրդ է, վախտ է ուշ, այդ ժողովուրդը ինքը իրեն կպատժ, կամ պատմություն կպատժ։ Հաշվերանով այդ հանգամանքը ես գտնում էի, որ ուրեմն բացառվում է տալը համարյա թե, ամենայն դեպս այս օր, այս ժամանակահատվածում դա բացառվում է, չտալնել եմ ես բացառում, որովհետև մենք մեր պահանջատիրությունից հրաժարվող չենք։ Այսօր դուք եք ղեկավարը, ես եմ ղեկավարը, մյուսն է, ոչ մի նշանակություն չունի, դա ղեկավարի քաղաքականության հարց չի, դա ղեկավարի ցանկության հարց չի, դա ժողովրդի կամքն է, իսկ մեր ժողովուրդը իր պահանջատիրությունից հրաժարվող չէ երբևիցե, քանի նա գոյություն ունի, իսկ մենք նպատակ ունենք գոյություննակենքան, ինչքան մոլորակը գոյություն ունենալու։ Ստում է, որ ես հարցում էլ տարաձայնում չկա։ Ուրեմն, եթե ես երկու բևեռները բացառվում են այսօր, այսինքն նրանք չեն տալու, մենք էլ չենք հրաժարվելու մեր պահանջատիրությունից, երկուսն էլ առաջին ավելի հնարավոր է, որ լինի, քան թե երկրորդը չլինի, որովհետև մենք մեր պահանջատիրությունից հրաժարվող չենք, չենք կարող հրաժարվել, դա մեր էությունն է, մենք ինչ-որ անարդար պահանջ չենք առաջադրում, որ մեր խիղճը մեզ համոզի, թե հետ կանգնի,
մենք միայն կարող ենք մեր բանականությունը մեզ թելադրի, որ այլ քայլերով գնանք այդ նպատակին հասնել, ուրիշ բան չկա։ Այսպես է վիճակը, հասկանում եք։ Դրա համար, եթե բացառում ենք տվյալ ժամանակահատվածում այս երկու բևեռների լուծման հնարավորությունը, ուրեմն գալիս է միջանկյալը։ Պետք է նայենք ինչ հնարավոր տարբերակներ կան, որպեսզի մեզ մոտեցնի այն բևեռին, որտեղ այս բևեռից մենք պետք է անընդհատ հեռանանք, այսինքն մենք պետք է մեր պահանջատիրությունը անընդհատ առաջադրենք, ստեղից ուրեմն հեռանալ չկա, սա բացասել չկա, պետք է բացասվի չտալը, պետք է դառնա տալ։ Ես գտնում եմ, որ ամենաճիշտը էտապային լուծման ճանապարհն է տվյալ մոմենտ, հետո պետք է հաշվի առնել, որ կենտրոնն էլ պատրաստ չէր այդ հարցին, հենց ինք ադրբեջանական ժողովուրդն էլ պատրաստ չէր, միայն մենք էինք պատրաստ, մենք պատրաստ էինք, որովհետև մեր մեջ դա կար, մենք ոչ թե պատրաստված էինք, մեզ ոչ թե պատրաստել են ինչ-որ ուժեր, որ հիմա տարբեր, թե էքստրեմիստները, թե նացիոնալիստները, դա ոչ նացիոնալիստների գործն է, ոչ էքստրեմիստների գործն է, ոչ կոմունիստների գործն է, ոչ մեկի գործն է, մեր ժողովրդի կամքի արտահայտությունն է, կլինեն կոմունիստները, չլինի կոմունիստները, կլինի ՀՀՇ-ն, չլինի ՀՀՇ-ն, կլինեն դաշնակները, չլինի դաշնակները, այս հարցը հայ ժողովրդի մեջից դուրս եկող չի, այնպես որ թող ոչ ոք չսեփականացնի այս հարցը, այսպես է հարցը դրված, եւ դա ինչ իշխանությունն էլ որ լինի Հայաստանում, այդ իշխանության հիմնական բարդ պրոբլեմներից, հարցերից մեկը լինելու է այդ հարցը մինչև որ չլուծվի ընդհանրապես մեր պահանջատիրական հարցերը, ես նկատի ունեմ մենակ Ղարաբաղի տվյալ դեպքում ձեր հարցը վերաբերում է Ղարաբաղի, դրա բարի ես ասում, ընդհանրապես իմ ամեն կործրածը, ես նկատում եմ հայրենիք հասկացության, պետք է վերականգնվի, մինչև չվերականգնվի ես չեմ հանգստանա, ժողովուրդը չի կարող հանգստանա, որովհետև դա անարդարություն։ Ուրեմն էտապային լուծում կամ ինչպես հիմա մենք բոլոր բառերը թարգման ենք, մի մասը հաջող, մի մասը անհաջող, հանգրվանային ճանապարհով, այն ես դրա կողմնակիցն էի, եւ որպես առաջին քայլ ես դիտում էի, որ ամենաճիշտը օգտվել այս հանգամանքից, այս մոմենտից եւ դարձնել ավտոնոմ հանրապետություն, ինչի համար, դա կիսալուծում է, դա հանգրվանային լուծում է, մաքսիմալիստի համար դա լուծում չէ, դա դավաճանություն է նույնիսկ, ոնց թե այսպիսի հնարավորություններ կա, 700 000 մարդ վերեկացել, անկանգնել է եւ այլն, դեմոկրատիզացիա է գնում, կլասնիստ է գնում, բոլորն ուզում են այդ հարցերը լուծեն, չգիտեմ թե ով է ուզեցող այդ հարցերը լուծել, բացի լոզունգներ տալուց, որ այդ հարցերը պետք է լուծվեն, այդ հարցերը որ այդքան հեշտ լուծվող լինեին, ոչ բոլոր ղեկավարներն են հիմար եղել, բոլորն էլ ցանկանային լուծեին, միջնասիայում էլ այդ պրոբլեմները կան, ամենտեղ էլ այդ պրոբլեմները կան, եւ եթե լուծվելիք լինեին առանց արյունի, առանց ծանր հետևանքների, ավելի լավ է լուծել պրոբլեմները որպես լարվածություն, քան չի լուծել, դա բնական է ղեկավարության քաղաքականության մեջ։ Ես բացառում եմ դիտմամբ չուզել, ու դա արդեն հիմար ղեկավար պետք է լինի, եթե իմանա, որ լուծել հնարավոր է, դիտմամբ չի լուծել, ուրեմն հանգրվանային լուծում, ինչի նկատի ունեի, եւ դա ես համարյա թե արդեն դա պատրաստել էի կենտրոնը, եւ կենտրոնը դա ընկալել էր, պատրաստ էր դա ավտոնոմ հանրապետություն դարձնելը Ղարաբաղը, լուծված հարց էր համարյա թե, եւ ադրբեջանական կողմը այն ժամանակ փաստերի ծանրության տակ, հատկապես նրանց Սումգայիթյան վայրագությունից հետո, նրանք անպայման համաձայնվում էին այդ բանի հետ, որպեսզի ինչ որ չափով իրենց կաշին ազատեն հնարավոր պատժից, որովհետեւ այն ժամանակ ոչ մեկի մտքով չէր ասում, որ Սումգայիթը այդպես անպատիժ կանցնի, եւ տրագեդիան Ղարաբաղյան ամբողջ այս պրոբլեմի լուծման, որ թուլացրեց կենտրոնին, նրանում էր, որ նա անպատիժ թողեց Սումգայիթը, եւ դրանից սկսվեց մյուս Սումգայիթները, Ֆերգանա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես գտնում եմ, որ
ամենաճակատագրական սխալը Սումգայիթը անպատիժ թողել էր քաղաքական գնահատական չտալը, որի համար ես մի քանի անգամ հարց բարձրացրեցի ընդհանուր միջև հրաժարականի սպառնալիքը։ Եվ ոչ թե սպառնալիք արեցի, այլ ես փետրվարի 29-ին, մարտի 1-ին հրաժարականի հայց ներկայացրեցի, ես հրաժարական կտամ, եթե այդ բանը չանեմ։ Այդ ճնշման տակ եւ հաշվի առնելով մեր մյուս քաղաքական գործունեությունը, պատրաստվել էր նախագիծ, որ կարելի է դարձնել ավտոնոմ հանրապետություն, ինքնավար հանրապետություն։ Ու դա բավականին հեշտ էր անցկացնել, որովհետև անալոգիա կա, ինչու Նախիջևանը պետք է լինի ավտոնոմ հանրապետություն, ինչի Ղարաբաղը չպետք է լինի։ Իդեպ ասեմ, որ ես այդ հարցը բարձրացրել եմ 77 թվականին, երբ որ մեծ սահմանադրությունը նոր ձևակերպում էին։ Ես այդ ժամանակ պաշտոնապես հարց դրեցի, ասեցի, բերեք նոր սահմանադրության մեջ գրենք Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ ինքնավար հանրապետություն, եթե չէ, այդ դեպքում Նախիջևանի ստատուսը իջացրեք, եթե չէ, վարիանտ տարբերակ եմ առաջարկում, Նախիջևանի հանրապետությունը ինքնավար մտցնենք Հայաստանի մեջ, եթե չեք ուզում տերիտորիալ փոփոխություններ, որովհետև Հայաստանի մեջ է նա, որովհետև անհետետություն է Ադրբեջանի կազմում ավտոնոմիա լինի ադրբեջանական, որովհետև հայ չեն թողել ընդեղ։ Ադրբեջանը, Նախիջևանը ինքնավար հանրապետությունը մտցնենք Հայաստանի մեջ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի մեջ։ Մենք չանցան այդ առաջարկությունները։ Ու ես նրանք ոչ մեկին ոչ ասել ենք, ոչ անեն կարել, որովհետև այն ժամանակ պետք չէր, բայց դրա բոլոր բաները կան, նույնիսկ հետքերը կան, որովհետև նույնիսկ մի կապույտ գիրք եկավ, կարծեմ մինիստրների խորհրդում կա, եթե չկա իմ արխիվներում կլինեն, որտեղ ամփոփված էին մեծ սահմանադրության քննարկման արդյունքները, եւ այնտեղ գրած էր, ինչպիսի հարցեր են առաջացել, որոնք լուծման կարոտ են կամ լուծման կարիք ունեն։ Դա գրած է Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզի, ինքնավար մարզի հարցը Հայաստանին միացնելու մասին։ Դա գրված պետական փաստաթղթի մեջ կա, որ այդ հարցը օֆիցիալ կերպով դրվել է։ Ես այդ մի անգամ էլ եմ ասում, որ իմանաք, թե այդ հարցը ինչ կան դրվել։ Ես դեռևս իմ համար չեմ պարզել լրիվ, թե ինչի չհամաձայնվեցին մերոնք այդ հարցին։ Ինձ կենտրոն ասեց, որ Ղարաբաղը չի համաձայնվում, եւ ես էլ այս ժամանակ նույնիսկ ասեցի, մի հաշվի առեք նրանց համաձայնվել, չհամաձայնվելը, պետք է անել այդ քայլը անպայման։ Եթե դա չեք անում, ուրեմն վերցրեք Ղարաբաղը, ոչ Հայաստանին տվեք, ոչ Ադրբեջանին տվեք, վերցրեք կենտրոնի իշխանության ղեկավարության ներքո դրեք, որը հետագայում ստացավ պրեզիդենտսկայ պրավլենի անունը։ Այդ առաջարկվեց, սկսեցին մտածել։ Ես առաջարկում էի առաջին տարբերակ, ավտոնոմ հանրապետություն և միաժամանակ վերցնել կենտրոնի ղեկավարման ներքո, որոշ ժամանակով, որպեսզի չգրգռենք կողմերը։ Այդ էլի այմ ասում, դա առանձին խոսակության նյութ է, դա չեղավ, ցավոք սրտի չեղավ։ Մեծ ուշացումով ստեղծեց հատուկ կառավարման կոմիտե։ Այդ հատուկ կառավարման կոմիտեն կարելի էր այն օրերին անել, Ոսկու կոմիտե։ Այդ կոմիտեի ձգձգելը կենտրոնը և հատկապես ղեկավարությունը բացատրում էր, որ քանի որ ինքը հռչակել է դեմոկրատացման և այլ գործընթաց, ինքը իրավունք չունի կամային որոշումներ, պետք է ընդդատեն կոնստիտուցիոն փոփոխներ, և արեցին։ Ես էլ ասում եմ, այդ կոնստիտուցիոն փոփոխությունները կարելի է անել մեկ օրվա ընթացքում, բանի Գերագույն Սովետի նախագահության հրամանագրով, հետագայում սեսիայով կարող են հաստատել, դա ինչ հարց է։ Ու չէին ուզում անել, վերջը գնացին արեցին, բայց ես գտնում, որ այդ հատուկ ղեկավարման կոմիտեն մեծ առաջընթաց քայլ էր, և գտնում եմ սխալ, որ այդ կոմիտեն մենք չօգտագործեցինք և լուծարվեցինք։